մենք խոսենք մի իրականության մասին, հայտնի դժվարություններից մեկը, օրինակ այդ հայտնի դժվարությունները, դժվարություններ շատ կան, բայց մշտական որ հայտնի են, օրինակ ինչ կարող է դժվարություն հիշել, որ հնարավոր է մարդուն հիմնական, որ ասում ենք դժվարություն, խոսքը վերաբերում է սրան, որ մարդուն կարող է իր ընտրությունից հեռացնել, իր ճանապարից հեռացնել, հավատքից, ինչ եք հիշում, օրինակ, պատմության մեջ կամ ձեր անձնական կյանքում, ինչ դժվարություն է տեսել, որ և քո կյանքում է պատահել, և ուրիշի, կամ քեզ հետ կիսվողների, կամ գրքում տեսնում ես, որ հենց տենց կա։ Ուրեմն կան դժվարություններ, այո, բայց կա ավելի մեծ դժվարություն, դժվարությունից ավելի մեծ դժվարություն, օրինակ հալածանքը դժվարություն է, բայց կարելի ասել, որ դա այդքան էլ մեծ դժվարություն չի։ Հա, ասենք հեսա կխոսեմ ինչ-որ մի դժվարության մասին, կան դժվարություններ, որ ավելի ծանր են, քան հալածանքը, կամ ասենք օրինակ, որ ասեցիք անհոգություն, այդ արդեն է դժվարությունը անձի մեջ է, դրսից չի, ես խոսում եմ թե անձի մեջ, թե դրսից կապ ունեցող անհոգություն կամ միակոման, կարելի ասել, մենակ քեզ հետ է կապած, որ անհոգ ես, կամ ինձ հետ է կապած, որ անհոգ եմ, բայց կա, որ թե մարդու հետ է կապած, թե դրսից է ազդում, ամենայն դեպս դժվարություն, օրինակ, երբ որ Տեր ասում է դժվարությունների մասին է խոսում, Տերը կարող է շատ բան խոսել, հաճախակի մենք կանգնում ենք սրա վրա, Տերը չէ ձանձրանում նույն բանը անդադ ասելու իր աշակերտներին, չէ զգուշկացեք, չէ փարսեցիների, թթխմորից, հերոդեսականների, սուտ մարքաններից, որ ոչխարի մորթյով են գալուց, բայց ներսից հափշտակող գայլեր են, զգուշացեք սուտ Քրիստոսներից, զգուշ եղեք, հենց Տերը ասում է, դուք հիշում եք որևէ տեղ, որ գրած լինի, զգուշ եղեք հալածանքներից, ինչն էլ որ ավելի կարևոր, Տերը ավելի հաճախակի է հիշեցնում, չէ՞, եթե մի հարցի շուրջ Տերը խոսել է 20 անգամ, այն մյուս հարցի շուրջ խոսել է 1 անգամ, հենց սա ինստինկտիան ցույց է տալիս ավելի հարցը ավելի մեծ լինելը, կամ դժվար լինելը, կամ ավելի կարևոր լինելը, Տերը ձեզ պահին, ուրեմն դժվարություններից մեկը Տերը հաճախակի խոսել է, և անգամ թե հին կտակարանում է խոսել, թե նոր կտակարանում, իհարկե տարբեր արտահայտություններով, բայց այս նույն հարցը շոշափել է Տերը, զգուշ կացիր նախ քո սրտից, որ սրտը կարող է խաբել քեզ տարբեր հարցերում, օրինակ թեկուզ Տերը երբ որ ասում է Հուկասի 14-րդ գլխում կա, որ ասում է ով չուրանա հորը, մորը, ասենք կարելի այստեղ էլ ասել, զգուշացում կա, եթե դու այս բաները չարիր, զգուշ եղի, եթե այդ բաները չարիր, կնգնես, անգամ քո անձն էլ, տեղ կա մարդու անձը միայն կապված չի իր անձնական, սենց ասած, մարմնի հետ, շատ ժամանակ մենք մեր անձնականի հետ կապում ենք նաև մեր հարազատներին, մեր քույր եղբայրներին, մեր երեխաներին, մեր ծնողներին, չէ՞, իմն է, սենց ասած, իմն է, ինձ է պատկանում, իմ հերը, իմ մերը, իմ երեխան, իմ ամուսին, իմ կինը, իմ տատը, պապը, կամ այս ինչը, այն ինչը, եթե սա շատ
վտանգավոր է եւ հնարավոր է քեզ ճանապարից հանել, որ քո անձնականը հնարավոր է այնքան բարձր դասվի, որ դու տիրոջ ճանապարհը թողնես։ Ուշադրի լսեք, խնդրում եմ։ Սա վերջին օրերն է, դրա համար Տերը Սուրբ Հոգին շատ մեծ աշխատանքով այսօր գործում է իր եկեղեցիների հետ, որպեսզի իրեն սիրողները չընկնեն։ Եթե մի բան ավելի վտանգավոր է, դուք հանկարծ միամիտ չլինեք, թե չարը դա չի նկատել։ Ձեր ճշտամին դա չի նկատել և հանկարծ այդ բանը չօգտագործի ձեր դեմ։ Ինչ որ ավելի վտանգավոր է, չարը ավելի շատ դրա վրա է աշխատում, որ ձեզ ճանապարից հանի, շեղի։ Անգամ ուզում եմ մինչև այս հատվածները կարդալ, մարդիկ ուզում են քեզ օտարացնել հավիտենական, ասենց ասած, դետալներից, հավիտենական թեմաներից, հավիտենական օրհնություններից։ Բայց մարդու մեջ մի համ սա կարևոր դեր կարող է խաղալ, համ շատ վտանգավոր դեր խաղալ, պատկանելությունը։ Մարդը կարող է տեսնել, ինքը պատկանում է ինչ-որ մեկին, կամ ինչ-որ մեկը պատկանում է նրան։ Պատկանելությունը շատ մեծ դեր է խաղում մարդու կյանքում, ենթագիտակության մեջ։ Շատ ժամանակ մարդիկ պատկանելության պատճառով կարող են փրկվել, պատկանելության պատճառով կարող են կործանվել։ Դրական կողմը մի կարճ ներկայացնեմ, հետո անցնենք ավելի վտանգավոր կողմերի, որ մեզ կարող է կործանել։ Մինչև դու Աստծուն չտեսնես քոնը, որ դու նրան ես պատկանում, նա էլ քոնն է, չես կարողանում ընդունել, դա 100%։ Դրա համար Պողոս առաքյալը, երբ հրեաների հետ խոսում էր, կամ առաքյալը ընդհանրապես, որպեսի մարդիկ Աստծուն զգան իրենց սեփական Աստվածը, ինչ էին անում, ձեր հայրերի Աստվածը, ձեր Աստվածը, դուք իմ ժողովուրդն եք։ Եթե խոսքը վերաբերում էր Իսրայելին, այն մյուս ազգերը օտարանում էին։ Բայց հետո Աստված շատ իմաստուն է, գիտեք, որպեսի ուրիշ ազգերը իրենց հանկարծ ամբողջովին զրկված չկարծեն, կամ որտեղ Տերը գիտեր, բերելու է փրկության օրը, Քրիստոսի ժամանակը, Քրիստոսի խաչը, Քրիստոս զոհը, որպեսի մյուս ազգերը կարողանան իրեն ընդունեն, Տերը շատ կարևոր թեմաներ սենց կարմիր գծի նման Աստվածաշնչում պահեց. Բոլոր ազգերին ես եմ ստեղծել, ամբողջ երկիրը իմս է, բոլոր ազգերը իրենն են։ Եվ անգամ ասում է, այն ժողովուրդը, որ ասի իմը չես, այն մեղքի պատճառ, ասում նրանք կենդանը Աստծո որդիներ կկոչվեն, այտենց չէ ասել, չէ ինքը դա կարում։ Կամ Աթենքու, որ խոսում էր Պողոսը, ինչ ասում, այն Աստվածը, որ ձերն է, որին դուք չեք ճանաչում, նա ձեզ հետ է, թեկուզ անծանոթ Աստված եք ասում, նա մեկ արյունից ստեղծեց բոլոր ազգերը, ես սահմաններ տվեց, ամենքի ժամանակը տվեց, ժամանակների ստեղծողն էլ Աստված է, որպիսի խարխապեն և գտնեն իրեն սեփական Աստծուն, ոչ թե ուրիշի Աստծուն, քո Աստծուն ես դու գտել եսօր։ Եվ շատ-շատ հարցում, կամ որպեսզի քեզ օտար չզգաս, Աբրահամի
Ասում է հավատքին հետևողներն են Աբրահամի որդիք, Աստծո որդիք։ Եթե մեկը հավատքի կոմանդ չէ, խոստումների մեջ չի, հնազանդության մեջ չի, թեև ֆիզիկական ծնված, բայց ինքն իրեն օտարացրել է խոստումներից եւ Աստծուց։ Եվ մեր դա շատ պարզ պատմությունն էլ է դա ասում։ Աբրահամը ունեցավ երկու կին սկզբից եւ երկու որդի։ Բայց խոստումքի որդին, ժառանգության որդի կոչվեց Իսահակը։ Երկուսն էլ նրանից էին ծնվել։ Հետո Սարան, որ մահացավ, հիշում եք, Աբրահամը ուրիշ կանայք էլ ունեցավ եւ որդիներ ունեցավ, գիտեք, ասում գրած է։ Սակայն նրանք չի հիշատակվում որևէտեղ որպես Աբրահամի որդի կամ խոստումի որդիք։ Էլի իրենից էին ծնվել։ Գուցե մեկը մտածի, դե երևի կնոջ հետ կապ ունի, կարևոր է կինը ով լինի, որտեղ նա ինչ-ինչ ասած նորմալ կինն էր, իսկ այն մեկը աղախին էր։ Բայց մեկ էլ Աստված մի գործ էլ է թույլ տալիս, որպեսզի մենք հասկանանք, որ խոստումի որդիք են եւ հարազատ, սեփական ճանաչող, Աստծո սեփական ճանաչող, իրենց եւ իրենք Աստծունը պատկանելությունը։ Եվ Իսահակից ծնվեց երկու որդի, ունեցան մեկ հայր, մեկ մայր, աղախնուս ծնված չէին, չէ՞, Հակոբն ու Եսավը, բայց ինչու մեկը չճանաչվեց որպես խոստումի որդի։ Այսինքն Տերը ցույց է տալիս, որ մարմնից չի, մարմնի ծնունդը չի որոշում հարազատությունը։ Ուշացում դարձեք, մարմնից ծնվածները չեն քո հարազատները։ Օտար էր Աստծո ժողովրդից Եսավը։ Մեկ էլ տեսա Հակոբին չորսը կին, ավելի ճիշտ երկու կին, երկու աղախին, ամենայն դեպս կին, չորսը կնոջից երեխա ունեցավ, աղախինների որդիք համարվեցին հարազատ։ Աստծո ասում է իմ ժողովրդը։ Այստեղ ևս մեկ անգամ ապացույց, երրորդ անգամ, չորրորդ անգամ գուցե, որ մարմնից ծնունդը չի որոշում կարևորությունը։ Իսկ դա որոշելու նա աղախնի որդիք չէ կոչվի, ժառանգորդ, ինչու եմ ասում գուցե չորրորդը, հինգերորդը։ Հենց Աբրահամի հետ կապված Սարա, աղախին, Հագար եւ ուրիշ կանայք, հենց դրանք էլ հաշվենք, երրորդ, չորրորդ գուցե չլինի։ Եկավ չորրորդ հաշվենք Աբրահամի այս կյանքում, հինգերորդը Իսահակի որդիքը, վեցերորդը Հակոբի, յոթերորդը Հովսեփը, ով էր առել, եգիպտացի մի կին էր առել, բայց Աստծո բերեց եգիպտացի կնոջից ծնված, ոչ իսրայելի կնոջ, իսրայելցի կնոջից ծնված որդիներին դարձրեց ցեղ, Աստծո ժողովրդի գլխավորներից, պատկերացնում եք, դրա համար սա մեզ պետք է խոսի, մարմնից ծնվածները չեն քո հարազատները, այլ Աստծուց ծնվածները եւ Աստծո որդիք, Աստծո խոստումի մարդիկ։ Տերը ձեզ օրհնի, դժվար է, դրվածքով եմ ասում, որ փաստերը կան, պատմությունները կան, ուրեմն մարդը դժվարանում է Աստծո խոսքով հարազատին իրեն տեսնի հարազատ, մարմնից ծնվածները իրեն ավելի հարազատ են, չի կարողանում պոկվել դրանցից։ Բարեկամ է, քրոջ երեխա է, հորքուրի տղա է, հորողբորդ տղա է, իմ ցեղից է, իմ ազգից է, մեկ էլ տեսնես, ասեք թեկուս հանկարծ երկու
հոգի իրար հետ գշտվեն, մեկի մազգից է, մյուսը չէ։ Մարդը միշտ ուզում է խարդախություն անի, կան իմ ազգակցին պաշտպանեմ, չգցեմ, չի մտածում արդարությունը պաշտպանեմ, մարմնավոր է մտածում, եւ որ ասեցի Սատանան, այնպես չի, որ չի նկատել այս դժվարությունը, որ մարդկանց հոգևոր կյանքի հետ խաղան, որ հեռացնի, մեկ էլ տեսնում ես գալիս են, այն մարդ էս կիրովա բացի նովա, էս կարմելեցի նովա, հա, աբարանցի նովա, աչառության բաներ, որպեսի եթե իրենից կա օգուտ, ինչ-որ քաղաքացիության պատճառով նրան թողես։ Կամ էս ինչ ազգը ով է, էն ինչ ազգը ով է, ռուսը ով է, հայը ով է, եզդին ով է, կամ էս մեկը ով է, ով է։ Ու լավ իմացեք, Սատանան սրա վրա խաղում է, եվ որ ուզում է քեզ, կամ մարդկանց մեջ նկատասկրեք, որ մեկը ուզում է հեռացնել են մեկին են մյուսից, գալիս ասում, հլես գեղացիների նայի, յան մենք երկուս քաղաքի գրանցում ունենք, ենի գեղացիա, այդ ասելով իրեն ուզում է մոտեցնել նրանց, այդ պատնեջ ստեղծել, որ չմոտենա այդ մյուսին։ Կամ էլ, հլը մի հատ այս բաների նայի, անգամ բարեկամ, բարեկամ մեջ, ազգի մեջ կասեն, հլես ցեղին նայի։ Այդտենց ասողները արդեն աչարություն դնողներ են, նենգություն կա նրանցում, արդեն նենգություն կա, որ սկսում են աչարությամբ ու տարբերություն դնելով քեզ տրամադրել որևէ մեկի հանդեպ։ Ուրեմն մի հատ սենց լավ խոսք կա, ասում է, դա ինձ մոտ գրել էի, ասում է, որդյակ, առակացի մեջ կա, զգուշացիր քեզ գովող բերաններից։ Շահ կա իրա, ուրեմն, ինչ-որ մի բան ուզում է քեզնից տանել, ինն ասում է, որտե ուզում ձի խապե, չեմ հասկանում, բայց ուզում է խապի, գիտեմ, ես մարդուն ճանաչելով, որ խապող է, ասում մի տեղ ուզում ձի քցի, բայց չեմ ջոգում որտեղ, հիմա այդ գովողները, շատերը, երկու տեսակ գովասանք կա, գովասանք կա, երբ որ ուզում են քեզ Աստծո ճանապարհի մեջ, արդարության մեջ, ճշմարության մեջ հաստատել, գովասանք կա, որ ուզում են իրենց մոտեցնել, որպիսի իրենք ծրագիր ունեն, քեզից մի բան պետք է տանեն, մինչ գովասանքով հրճված մտածում ես, տեսար տարան, արդեն տարան իրենց ուզածը, այդպես էլ էսա, երբ որ աչառություն են ուզում ստեղծեն, ստեղծում են քեզ մոտ աչառություն, տարբերություն, դեռ դու ես սխալների մեջ ես, տեսնում ես իրենք իրենց վրա ստվում, անգամ մեկ էլ ես վերջես գալիս են ասում, ախր Հիսուսնով է, հրեա մեկը, հրեաներից ինչ գործ ունենք, մեր պապերի աստվածը մենք ունենք, արի մեր պապերի կուրքերին պաշտենք, մեր էս ինչը, գիտեք, որոշ ցեղեր կան Հնդկաստանում, կրիս են պաշտում, ա, մեր կրիսները, են մի ասում, մեր փղերը, են մի ասում, մեր կովերը, են մեկ ասում, մեր Սատանան, են մեկ ասում, մեր էս ինչը, են մի ասում, մեր էս ինչ սարի սուրբը, մեր տան սուրբը, մեր տմբուշկի սուրբը, տմբուշկի մեջ մի հատ կուրք ունեն, գնում են վրեն մոմը, վառը մի օր էլ պաժարը ընկե տունը դրանից, մոմը վառը գնացել են, ես հաստատ բան ասում, տունը այրվել ես, սուրբի պաշտամունքի պատճառով տունը պաժար տվին, չակերտավոր սուրբ, հետո որ այդ բարեկամությունից մեկը ապաշխարել էր, երբ բարեկամները գալիս էին, հալածում էին, դու մեր այդ տմբուշկի սուրբին թողել ես, գնացել ես օտարի Աստծո հետևից, տառացեմ ասում,
պատկերացնում եք մեր երբ որ ասում եմ մեր պատկանելություն են ցույց տալիս որ քեզ սեփական զգաս այդ կուրքի հետ մեր ազգի մեկ էլ տեսար ասենք Նեմրութի արցան չէ սարկած ես ինչ ազգը գովմա քրդեր օրինակ ասում եմ մեր պապերի սարկածնա հայերն էլ հաղորդումն են տեսել մեր Նեմրութն է մեր արցաններն են մեր աստվածներն են ես տեսել եմ այդ հաղորդումը ուրիշ մեկ ազգ պարսիկները էտ են ներկայացնում Վերջը շատ ազգեր մեկ էլ տեսնում մեր ասելով մինչև որ ցույց են տալիս նայում են սա ուրիշի բայց հենց որ ասել մերը մերի տակ պարտավորվածություն կա քեզ պարտավորեցնում են այդ մեր կոչվածի հանդեպ ուշադրություն բայց եթե ասել ուրիշը ես հրյան Երբ որ Հիսուսին ասում, ով է Հիսուսը, հրյա է, ի՞նչ գործ ունես այդ հրյական մարգարեից, ասիկան արդեն պատկանելությունը ուզում են խորթացնեն, դրա համար Աստված զգուշ եղի, հիմա ուզում եմ կարդալ մի քանի հատված, ուրեմն Տիրոջ խոսքից, տարբեր պատճառներ կան, որ կարող են քեզ գցեն մեծ դժվարության մեջ։ Հենց որ դու ընկար աչառության մեջ, տարբերություն դնելու մեջ, հենց քո դժվարությունը է դա։ Էդի Աստծուց հեռացնող դժվարությունն է, դու պատկերացրու։ Աստծուց հեռացնելը միայն այս չի, որ գիտես ինչ անեն, որ գան ու ասեն, հավատքը թող, հալածանքն էլ, ուզում են հալածանքով հեռացնեն, բայց ավելի հեշտ կարան գցեն քեզ աչառության մեջ։ Եվ դու ընտենաս Աստծուս կտրված մարդ ես քեզ խափելով, թե Աստծուն ես պատկանում։ Ուրեմն տեսեք ինչ է ասում, օրինակ 19-րդ գլխում, Ղևտացիների, 19-րդ 15-ը դատաստանի մեջ անիրավություն մի անեք աղքատին երեսպաշտություն մի արեք ու մեծին մի ժողովրդի քո դրացու արդարությունով դատիր քո ժողովրդի մեջ չարախոսություն անելու ման չգաս քո ընկերի արյունը չմտնես ասինքն արյունը ոնց ասած կորցնելու հարցերի մեջ չմտնես Ես եմ Եհովան, այսինքն Տերը, քո եղբորը սրտումը չատես, քո դրացուն անպատճառ հանդիմանես, որ նրա համար մեղք չկրես, դրացուն այսինքն մոտիկին, վրես չառնես և քո ժողովրդի որդիներին ողջ չպահես, այլ քո ընկերին սիրես քո անձի պես, ես եմ Տերը. Բայց որ մեկի տեսնես, ոմանք ընենց են անում, որ քո ընկերին չսիրես քո անձի պես։ Գիտեք ոնց, այնպես չի, գիտես, որ վաղը ես քո հետ գշտվեմ ու ասում, չեմ համարում իմ ընկերն ես, այդենց էլ գնա ծնողի տասը, չեմ համարում իմ ծնողն ես, ոնց որ ոմանք ասեցին, չէ, ես չեմ էլ համարում, որ ես եկեղեցում եղել եմ, հքո հետ չհամարելով է, չի պատմություն գոյություն ունի, կդատի Տերը քեզի, այդ չհամարելով չի, չեմ էլ համարում ես եկեղեցուց եղել եմ։ Դեռ չեմ մի համարի որ ծնվել ես, լավ։ Համենայն դեպս, տեսեք ինչ ասում, աչառություն մի արա, աղքատի հարուստի մեծամեծի արանքը տարբերություն շողքորդություն մի արա մեծամեծին։ Այսինքն նաև աչառությունը ոչ թե կարող է միայն բարեկամդ, ծնողդ, եղբայրդ, քուրդ ստեղծի, այլ նաև մի հարուստ, Ինչ ոնց որ տեսնում եք, շատ մարդիկ, մենք տեսնում ենք հավաքվում են մեր շուրջը։ Ինչ որ տեղերում, որ լինում ենք այնտեղ մեծ հարուստներ կա, մենք տեսնում ենք մարդիկ, դաս կողնա ֆրֆրում, կանգնում բան։ Ամանչում ա մեր կողմը կանգնի մեծ հարուստները չասեն, դու են ես հավատացել մի լազ կողք այնել ես։ Սա ուրացում է,
Փաստացի ուրացում է։ Ուրացում միայն խոսքով չի, գործով է։ Ուրանում են։ Մեծամեծնի շոգորթում են, նենց է շուրջը պատատվում, որ մետ ասի, պպսի հելի ոտերս, որնական սպաչի կան են, հոմաստերս, իկ կամ տարված են, մի արա, հետո մանատ ասպա, մեղ չկրես, արուն չբերես, քո ընկերին սիրես քո անձի պես, տերը ասեցի, ով ա իմ ընկերը, ես տերս կարդալուս կամ մեկ ասի, մի հերի ասի, գիտես իմ ընկերով, իմ ազգակիցը, իմ ժողովրդի մարդիկ, բայց դեր ինչ ասեց, Սամարեցու առակը չէ պատմեց, հետո ասի, ով էր նրա ընկեր, ասի, ով էր նա բարությունաց, գնա դու էլ այդպես արա, այսինքն մենք բոլորին ընկեր պետք ենք, բովանդակ աշխարհի մարդկությանը, չեմ ասում, միամիտ լինենք, մեզ խապեն, Տեր իմաստուն է, երբ որ ասում, ընկեր եղիր, իմաստուն է տալիս, ոնց անես, որ չվնասվես, սիրիր քո ընկերին քո անձի պես, ընկեր հասկացողության մեջ արդեն ազգություն գոյություն չունի, ընկեր սահմանը ավելի լայն է, քան բարեկամ, քան եղբայր, քան քույր, քան ծնող, քան ազգ, ազգ իրա սահմանը ունի, բայց ընկերությունը անսահման է, ամեն ազգից կարող ես ընկեր ունենալ, ավելի լայն սահմաներ ունի ընկերության սահմանը, քան ազգության, քան բարեկամության, քան աղբերության, քույրերն էլ ասում, չնեղանա մեր քույրերը, Ուրեմն մենք պետք է Տեր ասում, սիրիր քո ընկերին քո անձի պես, մի նայիր այդ ընկերը, աղքատա, մեծ արուստա, մեծ պաշտոնավորա, պաշտոնավոր չի, ես ինչ գրանցում ունի, այն ինչ գրանցում ունի, մի տեղ գնացի ասին, հյուր ունենք ժողովուրդ սենց, հրճվավ, դալիճ ամբողջ սենց, հյուր են մանգալի, արդեն հասկացա, իրենք գիտեք ունեն մանգալիս, մեր լոնդոնցի, մեր Վաշինգտոնցի, կամ էլ մոսկվացի, կամ էլ Ֆրանսիայի եսի որ քաղաքից, ասեց ես եմ, ժողովուրդ ջան, իմ մասին ասեցին, իրական բան եմ ասում, ասի հետի ես եմ, ուրիշ տեղն մանմի եք, եկ ես կանին, դուք հյուր եք ման գալիս, ասես ավելի մեծ գրանցում ունեմ, ավելի բարձր, քան Վաշինգտոնցին, լոնդոնցին, Մասկվացին, Փարիզեցին, Փարիզեցին էլի, Փարիզեցին չէ, քան Բերլինցին, եւ այլ, եւ այլ, եւ այլ, ես ավելի բարձր քաղաքացություն ունեմ, նոր Երուսաղեմի քաղաքացի եմ, դե հիմա ուշադիր լսեք ձեզ ինչ եմ ասում, եթե Վաշինգտոնցում պդի լսեիր, ինձ ավելի լավ պդի լսես, որտեղ ես ավելի բարձր եմ, այդ քաղաքացիությունը հիմա ավելի բարձր է, համար մարդիկ ես երկրավոր քաղաքացիությունն են ավելի բարձր համարում և դրանից են որոշում, ում ավելի ուշադիր լսեն, ում է չէ, բայց Տեր այդպիսի բանը գիտեք, հաշվի չառավ, Տերը սրտերին է նայում, քաղաքացիությանը չի նայում, եւ իհարկե ուզում կարդալ նաև երկրորդ օրինացին, առաջին գլուխ 17-ից, Մովսեսը որ խոսում է, ասում է, դատաստանի մեջ աչարություն չանեք, փոքրին մեծի պես լսեք, ասենք ես չլի, փոքրը պարտադիր չի, տարիքով փոքր լինի, երկու հոգի բերել են դատաստանի, մեկը պատվավոր, մեկն ա, մեզ ցեղի ներկայացուցիչա, մեզ քաղաքացիություն ունի, իսկ այն մեկ փոքր մեկն ա, մի գյուղացի, մի բանվոր, եւ այլ, եւ այլ, մեր աշքին դա փոքր երևա, սա մեծ երևա, դրա մասին բանը չնայես, հավասար լսի, ոչ թե սրան լսեմ, արդեն սրան ասածի վրա հիմնվեմ, այն մյուսի
միս կոմը չլսեմ ու որոշեմ միակոմանի դատը։ Դրա համար Տեր ասում է. Երես առ երես երկուսին պետք է լսես։ Միակոմանի չլսես ու դատ չանես վերաբերմունք չտաս։ Սա մեղք է։ Շարունակեմ։ Փոքրին մեծի պես լսեք, բնավ չվախենակ մարդի երեսից, որովհետև դատաստանը Աստծուն է, եւ այս բանը, որ ձեզ համար դժվար լինի, բան ասում է Մովսեսն ասում, ինձ ներկացեք, եւ ես կլսեմ, եւ կասեմ ոնց լինի, ուրեմն նույնց ասում է, հավասար լսես, Իհարկե այստեղ ասում են փոքր մեծի լսես, սակայն այո, կարելի է այսպես էլ ասել, որ ասի դժվարություններից մեկը, չէ, շատ մեծ դժվարություն է, երբ որ քեզ մոտ խոսում են, ինձ մոտ խոսում են, ասենք օրինակ եմ ասում, երկու առնակցական կապ չունեցող մարդիկ դժվարություն են ունեցել եկել են ինձ մոտ. Եկել են ինձ մոտ, ոչ սա է ինձ առնակցական կապ ունեցող, ոչ էլ այն։ Կարողանում եմ լսել գուցե, այն մեծի փոքրի չեմ նամ, բայց մեկ էլ, հլը մի հատ քեզ վրա պատկերացնա, քեզ մոտ է եկի, քո եղբայրը և օտար ազգի մեկը, դուք կարողանաս արդար վարվես։ Տեր այսօր որպես ասում ամեն բոլորիդ է ասում, ուղիղ դատաստան արեք, աշկի երևույթով դատաստան մի արեք, ասվելա թե չէ, Տեր ասելա թե չէ, ուղիղ դատաստան արեք, աշկի երևույթով մի դատեք, հիմա դու ուզում ես Աստծո մարդ լինես, հավատարիմ լինես, երկին գնաս, սուրբերի համար, Տիրոջ խոսքը ասում, մենք կդատենք աշխարհը, Մենք դատենք անգամ հրեշտակներին, չէ՞ այնպես ասում, սուրբերը կդատեն հրեշտակներին անգամ մի անչափ։ Լավ, եթե այսօր ես ու դու աչառություն ենք անում եղբոր և օտարի մեջ, մոր և օտարի մեջ, հոր և օտարի մեջ, կնոջ և օտարի մեջ, ամուսնու և օտարի մեջ, ի՞նչ է կարծում այսպիսի մարդը երկին կգնա ու նստի Ասկ դատի կամ հրեշտակ դատի ծուրումուր։ Երկին գնաս, թող գլուխ գովա, որ կդատի էլ։ Են մարդկանց նման չի, մեկ մարդ, ասում նորմալ չի ճանաչում են, մեկ ասում, մենք հրեշտակներ կդատեք են, մեկ են ասում, 1000%։ Հլի դու մի նայի երկին կետաս, մեկ է 1000% էլ հրեշտակը դատես։ Ձեր կյանքին նայեմ, թե ասում եմ մեկը հելավ մի ազգի մեջ այսպիսի բան կա, առակատիպ մի բան կա, թեև շատերը դրան հավատում են իբր պատմություն, կիսապատմությունը կիսատ ասենց ասած հեքիաթի նման սարքելն են, բայց ուզում են ասեն գործն է ցույց տալիս դու ինչ ես արել, ասենքն քո վիճակը ցույց է տալիս դու ով ես, Հիմա շատ ժամանակ մարդիկ սենց ցույց են տալիս, որ իբր թե հայլի արդար են, բայց քո գործն ինչ ասում, քո աչառությունը ինչ ասում, սա պտուղ է, մի վարկյան չուշացան, մեր երկայնամիտ լինելու, քննարկելու ոմանք կան, տեսնենք ո՞նց ա, Ես կարամ իմ հարազատի և ուրիշի մեզ դատանեմ, ու արդարացնում եմ արդարին, ապացում մեղավորի մեղավորությունը, կարող եք դուք դա անել, ուղիղ դատաստան կարող եք անել, ոնց որ Տերը պահանջել է բոլորիցս, եստեղ որ չվարժվեք, երկինք չէ գնա, սուրբերի գործերից մեկը դատաստանն է, որ սուրբերը պիտի աշխարհը դատեն, Եթե սրա համար չեք պատրաստվում, սուրբերի դասում չեք։ Եվ ուզում մի քանի հատված էլ կարդալ, Աստված ձեզ օրհնի, շատ օրհնի ձեզ։
իհարկե ուզում եմ կարդալ երկրորդ օրինաց նորից 10-րդ գլխից 17-րդ խոսքից Որովհետև ձեր Տեր Աստվածը Աստվածների Աստվածն է եւ Տերերի Տերը այն մեծ հզոր եւ ահեղ Աստվածն է որ աչարություն չի անում եւ կաշառք չի առնում որ որբին եւ որբեվարին իրավունք է անում եւ պանդուխտին սիրում է նրան հաց եւ հանդերց է հանդերց տալով ուրեմն քանի որ ձեր աստվածը սա է արդեն անցնում է մեզ եթե դու համարում ես դա քո աստվածը ուրեմն պանդուխտին սիրեք ըստ որում դուք եգիպտացիների երկրում պանդուխտ եք Քո Եհովա, այսինքն Տեր Աստծո վախենաս, նրան պաշտես եւ նրան հարես։ Եվ նա աննովը երթումանես, իհարկե նոր ուխտում Տեր ասում է՝ մի երթվեք վտանգի համար, ոչ թե մեղքի։ Եվ քո պարծանքը նա է։ Եվ քո Աստվածը նա է, որ քեզ համար այս մեծ ու սքանչելի բաներ արեց, որոնք քո աչքերը տեսան։ Եվ շարունակում է, դա վերաբերում է բոլորին, մեր Աստված այս ում Աստվածն է։ Ումը համարում է այս աստվածը իր աստված, ուրեմն պետք է ինքնել աստծո նման վարվի։ Աչառություն չանես, աստված աչառություն չի անում, կաշառք չի վերցնում։ Այսինքն, բացի որ հարազատը դե եկեք դատաստանի, հնա որ հարազատը մեղավոր լինի, դու ծռվես, քո այդ հավիճանական օրհնությանը խփես։ Նաև ինչը կարող է քեզ ծռել, կարող է հարազատը քեզ ծռել։ Դատ կա, խոսակցություն կա, դատը պարտադիր չի, դու դատավորի շորեր հագնես, էնի էն աթոռին ստի, դու էլ էն աթոռին ու դու նոր դատանես, դեր ասում, աշկի երևույթով մի նայեք, ուղի դատաստան արեք, հենց ես շորերով, նաև ինչը կարող է ծռել մարդու արդարությունը, որ անարդարվար կաշառքը, Աստված կաշառք էլ չի վերցնում, դու էլ չվերցնես կաշառք, որ իրավունք ծռես, եթե կաշառք վերցնում ես, ուրեմն դու իրավունք ծռելու համար ես, վերցնի թե չէ ինչ ես վերցնի, թե ասել ես, հա, տուր, փողդ տուր, բայց ես քեզ կդատեմ, որտեղ դու մեղավոր ես, ասի, բայց ինչ ես վերցնում փողս, չէ, կաշառք է նաև, ուշացու դարձել վտանգավոր դժվարություն, ուզում է ծնող լինի, ուզում է աղբեր լինի, քուր լինի, երեխա լինի, թե մարդ լինի, կին լինի, կաշարք լինի, ազգ լինի, չգիտեմ ինչ լինի, բայց հիմնական հարցակումը քո քեզ աչար դարձնելու համար է, այդ ամեն ինչը հնարավոր է մի հետևանք թողի, քեզ դարձնի աչարություն դնող, Եվ դու վարվես անարդար, որտեղ իմ աղբերն է, իմ քուրն է, իմ հարսն է, իմ օրքուրն է, իմ մորքուրն է, չգիտեմ, եւ այլ, եւ այլ, իմ տղեն է, յա, հետո ինչ քո տղեն է, այն ծնողների նման, մի օր հարցուց ոնց է երեխի լավ, հո, այնց ժիրս, մայլեն դողցնում, սա երեխի ինձ է ծնում, Մեկ է մի օր տերմա գլուխը ջարդնել, հել է գնացել, ոնց թե դուք իմ երեխուն խփեք, այդ ոնց է, սա իմ դողցնը մեր գովմ է իր, հիմա թող թե ենց ծնողը գլուխ գովը այլի, որ քո տան գլուխ ջարդել է, այդ ճշմարտություն է արդյոք, դերը ձեզ պահապան, Ուրեմն ես ա, որ երբ որ օրինակ եմ ասում, քեզ հանդիպել եմ, դու որպես մարդ իրավունք ունես քննության ենթարկելու մեզ, լսում ես, որ ես կամ որևէ մի եղբայր, ասենք կարապետի մեկ խնկոյի մեջ դատանում, ոչ խնկոն ա քեզ բարեկամ, ոչ էլ կարապետն ա քեզ բարեկամ, Արսեն էլ դատում է, դու ասում ես, հա, աստված օրհնի Արսեն եղբորը, ինքան ճիշտ գործ արեց,
տեսավ, չէ, արդար վարվավ, խնգոյին մեր ադրեց, ճիշտ տեղը, կարապետին էլ արդարացրեց, բաս մեկ էլ տեղ մեզ նույն արսին է, մեկ էլ կարապետի ու քո աղբոր մեջ է դատանում, ու մեկ էլ տեղ մեզ արսին մեր աղբորը մեր ադրեց, ասես ճիշտ չի, Աստծո ծառա չի, ճիշտ չի, ես չի, ոնց թե իմ աղբորը, բայց ժամանակ ասում մալադես, կարապետին արդարացրեց, հիմա ինչ ես ասում մալադես, կարապետին արդարացրեց, հա, դու ծռվեցիր, ոչ թե Արսենը, գործին չես նայում, նայում ես, որտեվ քո աղբերն է, լավ ասել թե եղբայրը ծռվեր, քո եղբորը անիրավ տեղ արդարացներ, կարապետին էլ մեղադրեր, քո դուրը կգար, քեզ դուր կգա այդ առաջնորդը։ Եթե դες խափում ես, քեզ էլ կխափի։ Հա՞։ Եթե դες ծաներ, ուրեմն ենթակայս քեզ էլ խափելու մի օր էլ։ Միթե մենք սիրենք անիրավությունը։ Էդի գլխիս է բերելու մի օր անիրավություն անողը։ Աստված ձեզ օրհնի, ձեզ պահի, ուրեմն աչարցում մի արեք, կաշառք մի վերցրեք։ Եվ օրինակ Կողոսացի 3-ի 3-ից կարդամ, 3-րդ գլխից 25-րդ խոսքը, որ խոսում է ժառանգության մասին, տիրոջից վերցնելու մասին, բայց 25-ում ասում է, բայց անիրավը հատուցում կստանա իր առած անիրավության համար։ Աչառություն չկա, Աստծո մոտ աչառություն չկա, անիրավը, դա չի ասում, քո աղբերն է, չի հատուցվի անիրավության համար, քո մերն է, քո էր, դու ես, կապ չունի, աչառություն արեցիր, Աստված աչառ չի, ես արեցի ինձ կդատի, դամար ուշադրի է եղեք, եղբայրներ, քույրեր, մեր Եղբայրները ձեր հարազատները շատ թանկ են, խոսքը դրա մասին չի, որ իրանք իբր թե անարգվեն, ծնողն էլ է թանկ, եղբայրն էլ, քույրն էլ, հարսն էլ, փեսան էլ, ամեն հարազատ, մարդը թանկ է, Աստված քեզնի շատ է սիրում, քո ծնողին էլ, քո եղբորն էլ, քո քրոջն էլ, այնպես սիրեց, որ իր կյանքը տվեց, փառքը թողեց, երկնքի փառքը, թագավորական աթոռը, Եկավ, ծառա դարձավ, խայտառակ մահով մեռավ, խայ ու խայտառակ ելավ, թքեցին, մարդ, ով ես դու, որ թքես թագավորի երեսին, ով ես դու, որ փառավորի երեսին թքես, բայց հանուն քեզ, քո մոր, քո հոր, քո աղբոր, քո կրոջ, բայց եթե այդ Աստվածը ում համար խաչվել է, անգամ եթե նա անիրավություն անի, աչառություն չի դնի, նրան կդատի, թեկուզի համար կյանք ադրե, դու իրան իսկ շատ սիրով դարձար, որ պաշտպանես քո եղբորը քրոջը կամ հարազատին, կամ ընկերոջը թեկուզ, լավ, լավ, տալիտ մարդուն, հա, այդ ոնց է լավ, իսկ շատ է սիրում իրան, առանց երես առ երես լինելու, առանց ապացի, մեկ է տեղ ոմանք ես ինձ հայտնապես ասնեն, դե կտենակ, Աստված բացահայտելու, Աստված գիտի է, դու չգիտես, Աստված քեզ գիտենալու խոսքա տվե, դժվարություններից մենք էլ գիտեք որն է, Աստո այս խոսքը շատ դժվար է կատարել, մենակ ասա, 2-3 հոգով ասա, եկեղեցուն ասա, ու արդար վարվիր, շատ դժվար պատվիրանակ, ավելի հեշտան մի գողացի, մի շնացի, մի սպանի, եվ ալ պատվիրաներ, քան այդ պատվիրանը պահես, ու շատություն դարձ, եթե դու պահմ ես, ուրեմ խոսմա քո աճի մասին, եթե չես կան պահես, Պետրոս Առաքյալի ասելով, այդ մարդը կույրա և կարճատես, դե պահենք պատվիրանը, տեր նա ասե, առանց երկու կոմը լսելու, առանց երես առ երես լինելու, առանց ապացուցի, եկ էլա ասում են, ենքամ սուտ են ասում, հետո ինչ ասում են, բայց տեր ասե ասելու վրա հիմնվի, թե տերը քեզ կարդացնի, որ ասում են,
Մենք տեսնում ենք մարդիկ գիտեն թե այն մարդիկ ուշացուն դարձեք որոնք ես իղբաններ ինչ քույրեր շատեր գիտեն որոնց ժամանակ եկել է իրենց հալածել է մի ժողովուրդ թաղման ժամանակ կամ հարսանիքի որ տեսել եմ ինքը կարողություն չունի իրան այն կոմ եմ դրի այդ ժորտի դեմը կանգնել եմ իր համար ինքը տեսնա որ ես չվախեցա հանուն Աստծո առաջնի եւ հանուն եղբոր կանգնեցի դժվարությունը վրես վերցրեցի որ ինքը չթուլանա անգնի մենք էլ սրանք հակառակվել են 2-3 հոգով եկի հալածում են հայոյում են անպատվում են կարծելով թե ես էլ վախենում եմ քո համար ես ժորթի եմ դոշտ եմ տվե չվախեցա քեզնից պետք է վախենա որ ինձ հայոյում ես ու իմ լռությունը որ ես իրան նման չեմ վարում գիտեն սա վախի նշան է որ իրան նման անբարոշտությամբ չես վարվում հայոյանքով պատասխան չես տալիս մենք եթե սակ գանք ասեն ասես բանա կատարվի ասում են դու կլնես ու հայոյում են այն արդ հլը մետ ապացուցի առանց ապացիլու արդեն տարացում եք հայոյում եք անպատում եք շատ են հավատում ընգնում են Իրա բերնով էլ ասում են, ես կապացուցեմ, ես կապացուցեմ, բա որ հենց չես ապացել, ուր ես ժողովրդի մեջ տարածում։ Առանց ապացել, ուր ես ժողովրդի մեջ տարածում։ Պատկերացնում եք, ու լսողները դեսնեին հավանում են։ Տերը ձեզ պահի։ Տեր հարցը այն չի, լռությունը վախի նշան չի։ Տերն էր լռում, բայց չէր վախենում։ Եթե քու համար կանգնել եմ շատերի դեմ, քեզնից պետք է վախենամ։ Շատ ժամանակ էլի սխալ վախը, վախեմ ես ոսը, բա որ ոմանք հավատան ու գայթակղվեն։ Հալա վախենալս քան կոպեկ արժե, ինչ իմաստը, գայթակղվեն հիմա ասում, ասում, թո գայթակղվեն։ Մի վախեցի։ Ինձ էլ զրպարտեցին, շատերն էլ հավատացին։ Ինձ արեցին, քեզ էլ կանեն։ Շատ վաղուց կա այդ գրածս, երևի կարծես։ Տեր, աշխարհն ինձ ատում է։ Եթե աշխարհ լինեք, աշխարհ իրանը կսիրեր, Տերը պատասխանում է ինձ։ Ինձ ատեցին, քեզ էլ կատեն։ Ասում, Տեր ախր հավատացյալ կոչվածներին շատերն էլ են ինձ ատում։ Ասում, եթե Աստծուս լինեին, Աստծուս լինողներ սիրեն, ինձ արեցին, քեզ էլ կանեն։ Սա մարգարյական հայտնություն էր։ Տիրոշ պատասխանը։ Ես օրերին ամենամեծ դժվարությունից շատ է, շատ է սա է, գիտեք ոնց, հնարավոր է 100 հատ անհավատ քեզ հարածել են վեճը չի, այն ասենց ասես պետք է չի։ Բայց մի քանի հավատացյալ կոչված ծրվեն քեզ, քցեն ու դու ընգնես։ Զգուշ երեք։ Բայց ավելի շատ զգուշացի քո սրտից, որ աչառություն դնող չլինես։ Կապ չունի ովա ում հետ ոնց ասած առնչվում կամ ընթարվե կամ ինչ-որ բան եղե ուղիղ դատաստան արեք Տեր ասում է աչառություն արեցի դատվելու ես դու ուրեմն ուզում եմ կարդալ նաև ուրիշ մեկ համարել որ Տիրոջ խոսքից ասում է օրինակ Հակոբոսի 2:9-ում այսպիսի խոսք է գրած. Հակոբոսը էլի աչառության մասին մի քան տեղ է խոսում, բայց ասենք այս հատվածում կոնկրետ խոսում է մեղքի մասին, էլի աչառության մեղքի մասին։ Միչ վերևից կարդամ, Արդյոք 8-ից, արդյոք եթե թագավորական օրենք է կատարեք գրվածքի համար, թե սիրի քո ընկերին անձիպես, լավ ես անում։ Այսինքն խոսքը այստեղ է, եթե դու երկու հոգու հետ գործ ես ունենում, սիրում ես, լավ ես անում, որ
որ ասես ես դրան սիրում եմ, օրինակ հարուստին որպես ընկեր, ոչ թե աչարություն եմ անում, լավ ես անում, չի ասվի Աստծո կողմից, եթե հարուստ ամ ինձ սիրիր, հարուստը նախկատնի, նա հարուստությունը աղկացում չի որոշում, նա մեզ ընկերա, թե ընկեր չի, պետք է սիրեմ իմ ընկերը, չի մանձի պես, սակայն շարունակությունը լսեք, իներդ, բայց եթե աչարություն ես անում, մեղք ես անում, հանդիմանված օրենքից ինչպես օրնազանցներ, եւ շարունակում է իհարկե որպես ապացուցող, եթե 10-ը պատվիրանից 1-ը խախտես, ինձ մի խոս, պարզ ասում եմ, եթե աչարություն ես անում, մեղք ես անում, այս օրերին շատեր են գան այդ մեղքի մեջ, հարազատ հարազատ են խախտում, հարազատներ են արդարացնում անիրավ տեղը, առանց ապացուցի, առանց երես լինելու. Կտղ է, տա սուտ ասում, դու երբ հանդիպեցիր այդ մարդուն, երբ խոսացիր, ինչ արեցիր, կամ աղբեր տա, կամ հարց տա, երբ ապացիր երես առի, երես մեկ էր, որ արդեն պաշտպանում ես, տա գուտ կցում ես ուրիշին, թե կուզ հավատացալ է, չի կցեք, անհավատ մարդը ինչ կապ ունի, անհավատա ուրեմ պետի կուժնի կուլեն թապեն գլխին, ժարդեն գլխին, որ դու անհավատ ես ուրեմ մեղավոր ես, իա, դրա համար սատանական մի հատ խաղ կա, որ ասեցի, քեզ աչարության մեջ գցելու համար, ասեմ, հրեա է, օրինակ Հիսուսի համար կամ Պողոսի, կամ անբարիշները, անհավատները, կապ չունի անհավատը, գուցե այդ գործում ինքը ճիշտ է, քո տան անդամն է անիրավ, հավատացավ կոչված լինելով հանդերձ, կամ կասի գեղացիները, քաղկացիները, ուտը եթե մեկ պիտակ ակպցնը, որպեսի քեզ իրակոմը պահի, ուրեմն հետևում թաքնված անիրավություն կա, ընկար իրա խելքին, ասամ մեղք ես անում, մեղք կարեցիր, ինչտինքան զրկելու ես քեզ, տիրոչ խոստումներից է, տիրոչ օրհնություններից է, ապսոս չի ես, կամ եկել ես, մեկ են ինչ-որ տեղ հեղախպերը սա, կամ քուրը սա, կամ ընտանիք սանարում, մա տղես է լնի, են կամ եղբաներ, քույրեր կան ստեղ, որ իրանց տան անդամի հետ հարցաբացվ, մարդիկ արդարությամբ դատ են արել, արդարությամբ վերաբերվել, իր կնոջ չի պաշտպանել, տղուն չի պաշտպանել, քրոջը չի պաշտպանել, մեր մեջ շատ այդպես եղբաներ, քույրեր ունենք, հենց հիմա ստեն ստացնեց, առիթա եղի, իր տան անդամը չարություն արել, այդ մարդը ուրիշի հետ, ուրիշ քրոջ եղբոր հետ օրինակ, այդ մարդը արդարություն է խոսել, իր տղուն աղջկան չի պաշտպանել, բացատրել ես տիրոջ խոսքի համար, որ սենց ասենց ասես ճիշտ է, երեսար երեսա պետք էլ է, եթե տանը անդամնա, ամենք ինչ է, բացատրել ես սուրբ գիրքը սենց ասում է, ինչ ես ասում դուստան, ասի տիրոջ ասաց պես պետք է լինի, իմ երեխեն կամ իմ ամուսինը կամ իմ կինը անիրավ է, հետո ինչ իմը նա, հետո ինչ իմ աղբերն է, իմ քուրը նա, հետ ստեղ է պետք, չուրանա իր ամեն ինչքը, իր անձն էլ, անգամ եթե հարցա բացվեր, իմ ու մյուսի հետ ապացում են, իմ անձն էլ պիտի ուրանամ, ես պետք է ասում եմ, ես մեղավոր եմ, վերջ, ոչ թե ես եմ, չէ, մեղավոր չեմ, դերը ձեզ պահապան, վերջում ես Տիմոթեոսից էլ մի համարկ կարդամ ու կվերջացնենք, դերը ձեզ օրհնի, առաջին Տիմոթեոս 5:20-ից սենց ասած կարդանք, ուրեմն նորից զգուշացնում է տիրոջ ծառային, Տիմոթեոս ինքն էլ տիրոջ ծառա էր, Պողոս առաքյալը զգուշացնում է, որպեսի իհարկե վերևում խոսում է մարդկանց մասին, ասում է երեցի վրայով 19-ում, ասում է երեցի վրայով գանգատ մի ընդունիր, անգամ գանգատ, ուր մնաց մեղադրանք, ուշացում դարձում եք, եկեղեցու առաջնորդի նկատմամբ գանգատ չընդունես, ընդունես,
Շանակցում բաց ասում եմ, բայց միայն երկու կամ երեք վկաներով, երես առերաս ապացուցելով փաստը։ Երբեք հետևից խոսում են, եթե դու ընդունես Տիմոթեոս մեղքես գործելու։ Եվ շարունակության մեջ ասում եմ, մեղանչողին ամենի առաջին հանդիմանին, որ ուրիշներն էլ վախենան։ Վկայություն եմ դնում Աստծո եւ Հիսուս Քրիստոսի եւ ընտրված հեշտանգի առաջին, որ այս բանը պահես առանց նախապաշարման, ոչինչ չանելով աչառությամբ։ Դաժե այս մեր քույր եղբայրները, այդ մարդիկ, որ հետևից խոսում են, պետք է հանդիմանեին։ Ոնց որ ասում է, երեցի վրա որ բան են խոսում, հանդիմանիր։ Հետո պարզի, մինչև ոչ թե ինչ ուզեն պատմեն, հավատաս։ Ու այն նստենում, ոմանք վիճակից ընկել են։ Կարևոր են չի, որ եկեղեցու մեջ են։ Բայց եթե վիճակից ընկել են, հոգեապես անկում են գնալու։ Եվ վտանգավոր է, շատ են էլ, ամենամեծ դժվարություններից մեկն ասա, որ քո սիրտ քեզ աչառության մեջ գցի։ Քրոջս աղջիկն, աղբորս աղջիկն, հազար ու մի բան, ամենքը մի անուն կբռնի ին ու մեղավորին կպաշտպանի։ Դա մեր ասում աշկի երևույթը մի դատեք, ուղիղ դատաստան արեք։ Ուղիղ դատաստան արեք։ Տերը ձեզ պահապան։ Նորից Տերը մանանդիշկա մոտենում է դատաստանի օրը, իրոշ գալուստը հենց, սա իհարկե վերջին դատաստան չի, բայց էլի դատաստան է, սակայն Տերը անհոգ չի, իր ժողթին անընդհատ զգուշացնում է, որպեսի կործանման չգնան։ Եթե գնան, թեկուզ են Տերը, որ քեզ համար մեռել է, քեզ համար խաչվել է, խաղ խայտառակ է հելի, քեզ չի փրկի, ինքն է ասել։